Միջազգային հումանիտարական հասարակական կազմակերպության կողմից նախաձեռնած գլորսեղան քննարկմանը այսօր մեր գլորսեղան թեման է Հայաստան ու Եվրասիական տնտեսական ինտեգրացիայի ակտուալ առաջնահերթությունները։ Շնորհակալ եմ ձեզ ներկայանալու համար, նաև շնորհակալ եմ հարգելի իրավապահ ներկայացուցիչներին այսօրվա միջոցառումը լուսաբանելու համար։ Երեք, ինչպես մենք խոսեցինք քիչ առաջ, տեղի ունեցավ Եվրասիական ԲՏՍ-ի ԱՏՄ, այո, միջկառավարական խորհրդի նիստը ընդլայնված կազմով, և այսօր մենք հյուրընկալել ենք մեր հարցազրույցի փորձագետներին, այս պահին այստեղ է պարոն Սաֆարյանը, ինտեգրացիայի զարգացման հասարակական կազմակերպության նախագահ և Եվրասիական փորձագիտական ակումբի համակարգող։ Մենք նաև սպասում ենք մեր ուրիշ փորձագետներին, պարոն Թաթուլ Մանասելյանին, Երավշոտ Թավադյանին, ովքեր այսօր կխոսեն այդ թեմայի շուրջ և կներկայացնեն մեզ այն խնդիրները և ձեռքբերումները, որ ունի Հայաստանը ԵԱՏՄ-ում, և ընդհանրապես կխոսեն ԵԱՏՄ-ի շուրջ։ Նախ ես ցանկանայի երկու խոսք ասել մեր փորձագետների մասին, իրենք երկար տարիներ զբաղվում են այս թեմատիկայով, երկար տարիներ ուսումնասիրում են Հայաստանի անդամակցությունը ԵԱՏՄ-ում և ընդհանրապես Եվրասիական տնտեսական միությունը, Եվրասիական տնտեսական շուկան, և կարծում եմ, որ այսօր մենք սպասում ենք բավական հետաքրքիր մտքերի փոխանակում։ Ես ոչ իմ նանում նաև մեր արգարժան ներկաներին, այստեղ կան ուսանողներ տարբեր համալսարանների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ընդհանրապես հասարակական դաշտի ներկայացուցիչներ, որպեսզի հարցեր պատրաստեն և իրենց ուզող հարցերը ուղղեն դեպի մեր փորձագետներին։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Սաֆարյան։ Կներեք ինձ, ձայնը վերջի 6 օրվա ընթացքում 3 անգամ կտրվել են, 3 անգամ հետ է եկել։ Հիմա կարող է 4-րդ անգամ կտրվի նորից, արդեն սովորություն է դարձել, որտեղ այս վերջի 6 աշխատանքային օրը գեր լարված էր և շատ հագեցած իրադարձություններ։ Ամեն օր խոսել ենք, ամեն օր աշխատել ենք, ամեն օր առավոտ 6:30-ից որքի վրա ենք եղել, մինչև գիշեր աշխատելու, զբաղվելու բան կար։ Շատ շնորհակալ եմ սիրելի երիտասարդ ընկերներին, որոնց մի մասին է արդեն սկսել եմ ճանաչել դեմքով, որ դուք եկել եք շաբաթ օրով, հանգստյան օրով լսելու մեր դիտարկումները, սա խոսում է այն մասին, որ մեր երիտասարդության մեջ կա մի ընտրյալ խավ, որը հակառակ դեգրադացիային, հակառակ կայկայմանը, հակառակ որակազրկմանը, շատ արժեքների և հասկացությունների շարունակում է սրտացավ հետաքրություն վերաբերել ունենալ մեր երկրի ապագայի հարցերում և ուզում է հասկանալ, ինչ է լինելու վաղը մյուս օրը մեր հռչակված քաղաքական առաջնահերթությունների հետ։ Սիրելի բարեկամներ, մենք պետք է դեսեթ իմանանք, որ ամսի 20-ին և 21-ին Երևանում անցավ Եվրասիական տնտեսական միության վարչապետների մասնակցությամբ միջկառավարական խորհրդի նիստը, և սա շատ կարևոր իրադարձություն էր և շատ տարբերվում էր վարչապետների մակարդակով ամեն տարի անցնող մյուս նիստերից։ Ես մեկ ամիս առաջ ստացել եմ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի հրավերը և խնդրանքը կազմակերպելու մի փորձագիտական քննարկում Հայաստանի և Ռուսաստանի լավագույն մասնագետների միջոցով, մասնակցությամբ, որտեղ մենք մի ոչ ֆորմալ մթնոլորտում դնեինք ու խորությամբ փորձեինք քննարկել, հասկանալ, թե ուր է գնում Եվրասիական տնտեսական միությունը, ինչ հիմնական առաջնահերթություններ ունի այդ կառույցը, ինչ դժվարություններ է հաղթահարում կապված արգելամիջոցների պատերազմի և հիբրիդային պատերազմների արդյունքում, որոնք վարվում են այսօր Արևմուտքի և Ռուսաստանի միջև, և ինչ դեր ունի փոքրիկ Հայաստանը այդ պրոցեսներում, նախ որ առաջինը դուրս չմնա խաղից, երկրորդը որ փորձի փոքրիկ երկիրը գրավիչ ու հասանելի դարձնել հսկա գլոբալ ուժերի համար ժամանակակից, այդտեղ մի բան էլ օգուտ ստանալ երկրի համար։ Եվ որ այդ առաջարկությունը ստացանք, մենք կապվեցինք և մեզ էլ զանգարեցին անմիջապես
ուրեմն ռասիստի սովետ պա միջնարոդներ դիլան ռուսաստան միջազգային գործերով ռուսաստանյան խորհրդից դա լուրջ շատ լուրջ հասարակական կազմակերպություն որը զբաղվում միջազգային հարաբերություններով դա պետության ամենալուրջ պարտներներից մեկն է հանրային հասարակական դաշտում եւ շատ ազդեցիկ կառույց է նա մեզ ուզեցին մեզ այդ գործ ունենալ արդեն երկրորդ անգամն է եւ մենք ամսի 19-ին RSMD-ի միասի անցկացրեցինք մի կլոր սեղան որի ես սիրով հրավիրել էին Արման Ղուկասյանի եւ Ծովինար Կոստայանի մեր ընկերների որովհետեւ համարում էին որ երիտասարդները իմանան իմանան ինչ են խոսում մեր փորձագետները հիմա գիտեք առաջացնելով ասեմ որ հաջորդ օր այդ կոնֆերանսի որը լիակատար հաջողություն ունեցավ տևեց 4-3.5 ժամ մոտավորապես եւ որին մասնակցում էին ռուսաստանի դաշնությունից 9 մարդ մենք 9 մարդ կարողացանք բերել մեր երբեք մենք փորձագիտական մակարդակով այդպեսի ներուժ չենք ունեցել եւ մենք կարողացանք դրանից մի 2-3 շաբաթ առաջ հաջողացնել համոզել կազմակերպիչներին որ ոչ թե միայն ողջույնի խոստան ինձ որպես ընդունող կողմի ներկայացուցիչ, այլ գլխավորապես խոստան մեր գործարու փորձագետներին, պրոֆեսոր Թավաձյանի եւ պրոֆեսոր Մանասերյանին, որտեղ երկուսն էլ ասելիք ունեին, երկուսն էլ շատ լուրջ պատրաստվել էին, շատ լուրջ հետազոտություններ էին արել եւ պետք էր որ նրանք իմանային ու գային ու իրենց մտահոգությունը Հայաստանի Հանրապետության անունից, Հայաստանի փորձագիտական դաշտի անունից ասեին այս միջոցառման մասնակիցները եղավ։ Հիմա հաջորդ օրը Երևանի պետական համալսարանում, երբ որ մենք ընդունում էինք ռեկտորի գլխավորությամբ ընդունում էինք Պեստիկովիչին, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահին, Բելարուսի ներկայացուցիչ, որ շատ պինդ մարդու տեսակա, շատ ամուր քաղաքական գործիչ է, 4 տարի վարչապետ է եղել, 9 տարի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահության նախագահ, շատ մեծ փորձառություն ունեցող, դրանից առաջ սենատոր եղել եւ այլն եւ այլն, շատ լավ գիտեր ամեն ինչ գինը, ամեն խոսքի գինը, ամեն դատողության գինը, ամեն մոտեցման տակը ինչ կա եւ դրա գինը, եւ մենք երբ իրար հետ խոսում ենք ու պատմեցինք որ այսինքն մենք ներգրաված ենք այդ փնտրտուքի մեջ, շատ հանգիստ, բայց արժանապատվ շատ լավ եկանում, մենք ենք շատ դրդված ու մենք չենք տակստով որ մենք հիմա կարիք ունենք փորձագիտական հանրության, որովհետեւ փորձագիտական եկել այն պահը, երբ որ մենակ վարչական ուժերով, մենակ կառավարությունների ուժերով, մենակ վարչական մեքենան աշխատացնելու ուժերով, մենք չենք կարողանալու գտնել լավագույն լուծումներ մեր զարգացման համար։ Մեզ պետք է հասարակության աջակցությունը։ Իսկ հասարակությունը, գիտեք ինչ, կարող է աջակցի, կարող է չաջակցի։ Ինչու կարող է աջակցի, որովհետեւ մենք բոլորս ուզում ենք ավելի բարեկեցիկ, ավելի լավ, ավելի հարուստ երկրում ապրել։ Մենք ուզում ենք ստանանք ավելի բարձր աշխատավարձներ, նախանձում ենք նաև մինչև հիմա Մոսկվայում եւ Բելարուսում իջին աշխատավարձ ստացողների, որը մեզից բարձր է։ Մենք մեր խոպանջիները գնում են Ռուսաստան, փող են աշխատում, տրանսֆերները ուղարկում են Հայաստան, ճիշտ է, վերջին տարիների ընթացքում տարեստարի այդ քանակը նվազել է, բայց այս տարի ռեկորդային է եղել 1.6 միլիոն դոլար, արդեն տարի ինչ վերջացած է, 8-ամսվա տվյալներով արդեն փող է եկել տրանսֆերների գծով։ Իմանալ էլ այդ բաները, բայց ինչի չանենք մի օր այնպես, որ մեր այդ խոպանջիների թիմը փակասի գնացող մարդիկ մնան աշխատատեղեր ունենան Հայաստանում, ինչի չանենք հնարավորություն չտանք մարդկանց որակյալ աշխատանքով զբաղվելու։ 5 տարի առաջ որ ձեզ ասեին, որ ռուսաստանցիները գալու են Հայաստան խոպան, չէիք ասի, որ դուք հիվանդ չեք, էսի չեք ասում, եվ ստենց է, չէ, 200,000 ռուսաստանի դաշնության քաղաքացի բարձր ինտելեկտուալ ոլորտում, այսօր Հայաստանի Հանրապետությունը փող է աշխատում իր գիտելիքը վաճառելու երրորդ երկրների կամպանիաների։ Հիմա էլ ուրիշ պրոբլեմա, բավոսան թողնենք գնան, այդ մեր տնտեսության սպասված վերելքը, աճը, հարկերի հավաքման արդյունքում, ուրեմն սպասելիքը, ո՞նց արելու, հետո ո՞նց ենք արելու, պետք է ասենք տնտեսությունը աղետալի հանքում ապրեց, որ մարդիկ վերադարձան իր ազգները, հարցեր են, չէ, հիմա գիտեք, երեք մեր այդ ճանաչորը
Երևանի պետական համալսարանում, երբ որ քննարկում էին, եղան դատողություններ այն մասին Մյաստիկովիչի ներկայությամբ, որ այս հետազոտությունները, որ վարվում են, անշատ երբեմն չունեն գիտական մակարդակ, և պետք հարկի, որ լուրջ աշխատվի դրանց գիտականությունը, նաուչն է հարցաստելու առումով։ Գիտեք, ես կհամաձայնեմ հետևյալում, գիտականությունը գիտական միջավայրում են քննարկում։ Գիտականությունը քննարկում են այն գիտնականների հետ, որոնք ոլորտում հեղինակություններ են, և որոնք կարող են տալ եզրակացություն գիտական աշխատանքի որակի մասին։ Դա համար ես այս միջավայրում կատեգորիկ հրաժարվում եմ խոսել որևէ բանի գիտականության մասին։ Բայց կա երկրորդ հարցը։ Ամբողջ աշխարհի համալսարաններում, հատկապես արևմուտքում, գեր պահանջարկված է փորձագիտական մակարդակ, էքսպերտ մի ուղի։ Եվ հիմա համալսարանները պատրաստում են մասնագետներ, որոնց անվանում են փորձագետներ, այսինքն որոնք պետք է կարողանան տեղեկանքներ գրել, որոնք պետք է կարողանան վերլուծական երկտողեր գրել, որոնք պետք է ապահովեն ինֆորմացիայի այս արագ հոսքերի դարում որակյալ տեղեկացություն իրենց ղեկավարներին կամ ում համար որ աշխատում են։ Քանի գնում ես մարդկանց գինը թանգանում ա, քանի գնում այդ մարդիկ ավելի պահանջարկված են դառնում։ Եվ դրա համար ես երեք համաձայն չէի, բայց չասեցի, որ Մյաստիկովիչը նստած մենք հիմա հայերով նստենք իրար մեջ վիճենք, ճիշտ է, որ ես իմ։ Ես, բայց ես պատրաստում եմ քննարկել գիտակորցագիտական դաշտում, հետևյալ հարցը, կա գիտական մակարդակ, եկեք զբաղվենք գիտական հետազոտություններով և դրա համար օգտագործեն գիտական հեղինակությունների ներուժը և նրանց գնահատականը, և կա փորձագիտական մակարդակ, որը որ հասարակությունն է մեզնից սպասում։ Հիմա եթե ես գայիս տեղ խոսեի 2019 թվականին իմ հրատարակած Եվրազիսկը ինտեգրացիա գրքի Մոսկվայում, որ մենք 5 հոգով հրատարակեցինք, ես Տավաձյանը, Լիպեխինը, և Բերսկի և ևս Բելյակով 5 հոգանոց հեղինակային կազմով, հիմա որ ես սկսեմ այդ գինքը 280 էջանոց ձեզ պատմել, 100% ձերքունը տանելու է։ Այն չեք նայելու դուք, թե հետաքրքիր էր, հետաքրքիր չէ։ Ես որ սկսեմ խոսել այդ կատեգորիաներով ու այդ թեմաներով, ձերքունը տանելու է, բայց այդ գինքը հաջողված գիտամեթոդական ձեռնարկա ԵԱՏՄ երկրների 4 համալսարաններում, 4 պետությունների համալսարաններում։ Այդ մակարդակն դա պետք է թող լինի։ Մենք ձեզ հետ խոսում ենք հիմա Եվրասիական տնտեսական ինտեգրման հեռանկարների ուսումնասիրության հարցում փորձագետների մասնակցության մասին։ Եվ մեզ մոբիլիզացրել էին մեր ընկերները Մոսկվայից հենց այդ նպատակով։ Մենք էլ մեր հերթին ապահովեցինք 7 Հայաստանի Հանրապետության լավագույն դոկտոր պրոֆեսորների, որոնք որ ունեն հայտնի են իրենց հրապարակումներով Եվրասիական փորձագիտական դաշտում աշխատելու, և նրանք եկան, նստեցին, իմաստակցեցին, քննարկումներ ունեցան, և մենք ցույց տվեցինք, որ այդ մեր հավաքած 9 հոգի, մենք էլ այդ մարդը, ուրեմն ոչ մի բանով պակաս չի, ամենաթմբկահարված, ամենագովազդով ներկայացված, ամենափայփայանքի գուրգուրանքի բամբակի մեջ պահած մեծացած, ուրեմն մոսկովյան փորձագետներից։ Եվ ես դա ասում ամենայն պատասխանատվությամբ և մեծ սիրով, որովհետև այստեղ հարցը նրանից չի, թե մենք ենք լավը, թե իրան։ Հարցը նրանում է, թե մենք ինչքանով ենք ի վիճակի լինելու, միասին աշխատելու, փոխադարձաբար ընդունելի լուծումներ գտնելու համար։ Մենք չէինք ուզենա, որ Հայաստանի Հանրապետությունը հեկուսանար որևէ ինտեգրացիոն գործընթացից, որը այսօր ծավալվում է մեր տարածաշրջանում։ Մենք չէինք ուզենա, որ Հայաստանի Հանրապետությունը ռուսերեն բարկան, բայց իդամույսլիու, չհասկանալու արդյունքում, ինքը իրեն մեկուսացնի և հեռվացնի նեղացածության պատճառով, վիրավորվածության պատճառով, վատ ազդեցությունների պատճառով, եղած սպառնալիքներին չկարողանալ արձագանքելու պատճառով կամ ցանկացած այլ պատճառով հայ իրականության մեջ մենք ունենանք մի վիճակ, երբ որ մեզ դրսից են ասելու, թե այդ գործընթացների արդյունքում մեզ ինչ է սպասում և մենք ինչ ենք անելու
որպեսի ուրեմն պատասխանեն ժամանակի իրավայականներին։ Հիմա տեսեք, ես կարող էի մի քիչ ավելի երկար ու մանրամասն խոսել, թե ինչպես ենք մենք մեր ռուս, բելառուս և ղազախ գործընկերների հետ հասկանում ԵԱՏՄ-ի ապագա հրամայականները, բայց ես ընդհանրապես թեզիսների ձևով ձեզ կասեմ ամենակարևորը, այնպես որ կուզենամ, որ դուք որպես այսօր ինտելեկտուալ միջավայրում ժամանակ անցկացրած մարդիկ տրամադրվեք հոգու փնտրտուրքի, կարուցողական փնտրտուրքի և դա համարեք օգտակար բան։ Հիմա տեսեք, մի կողմից պատերազմ է գնում և այս պատերազմը այնքան ծանր հետևանքներ կարող է ունենալ, որ մենք նույնիսկ ոչ ամբողջությամբ ենք և ոչ ամբողջ խորությամբ ենք կարողանում հասկանալ։ Տեղեկատվական ֆեյքերի դաշտում անընդհատ սպասում են այնպիսի սահմռկեցուցիչ նորություններ և խոսքեր, որ ամեն օր քեզ թվում է, թե այսօր աշխարհի վերջին օրն է։ Աստծուն խնդրենք, որ նա հեռու տանին չմտածված մարդկանցից դարակազմիկ և ճակատագրական որոշումներ կայացնելու այս հայտակությունը, բայց մի ժամանակ եկեք ասենք հետևյալը։ Ստացվել է մի եզակի իրավիճակ, երբ հավաքական արևմուտքի հետ հիբրիդային պատերազմների պայմաններով Հայաստանի նման երկրի համար բացվում են նոր հնարավորություններ և նոր իրական ապագա օգուտներ քաղելու ստեղծված իրավիճակից։ Հիմա կասեք ինչպես։ Կարող է համընկնում է իրար հետ։ Մի շաբաթվա մեջ երկու հատ նամակ եմ ստացել, որ վերջի երկու տարին ինձ ոչ ոք չէր գրում արևմուտքից, մեկը Լոնդոնից, մեկը Չեխիայի համալսարանից։ Երկուսին էլ ճանաչում եմ, հայտնի գիտնականներ, մեկը դոկտորա, մեկը քաղաքական գործագետ, ամերիկացի, Պրագայում աշխատում։ Երկուսն էլ խնդրում են, ասում են, այս երկու օրը գալիս են Երևան, ինչ կասենք, ձեր կոմենտարն ա պետք։ Մեր դաշտում մենք բոլորին ճանաչում ենք, այսպես կոչված արևմտամետների դաշտում։ Բոլորին գիտեն իրանք, իրանց մարդիկ են, իրանք շփվում են, իրանց քաղաքակրթական հարթակը, ասում մենք ձեզ հետ ենք ուզում շփվենք ու հասկանանք ԵԱՏՄ Եվրոպական Միություն առաջակատման պայմաններով դուք ո՞նց եք պատրաստվում կառուցել ձեր ապագան, և ստացվում է դա ձեզ մոտ թե չէ։ Ես եղած վերջի 8 ամսվա փորձը ձեզ ինչ ա հուշում։ Հետաքրքիր չէ՞, որ երկուսին էլ նույն բանն է հետաքրքրում։ Հիմա մեր ռուս գործընկերները ասում են, մենք ունենք պրոբլեմ, ժամանակակից տեխնոլոգիաների պակասություն, մենք արևմուտքից այլևս չենք ստանում տեխնոլոգիաներ, բայց մեզ օդի ջրի պես տեխնոլոգիաներ են պետք, և մենք այդ տեխնոլոգիաները այլևս որ ստանում ենք Չինաստանից, երևի կսկսենք ստանալ ավելի քիչ չափով Կորեայից, բայց մենք ժամանակն է, որ մտածենք այդ տեխնոլոգիաները կամաց-կամաց ինքներս արտադրելու, գոնե ամենապարզ տեխնոլոգիաների ասպարեզում։ Ո՞վ տիանի դա, և պարզվում է, որ փոքր երկրները, օրինակ Հայաստանը, ունեն իրական հնարավորություն հեռակա հանդիպում կազմակերպելու ԵԱՏՄ-ի և Եվրոպական Միության միջև, փորձելու նրանց պայքարի պայմաններում նույնիսկ կազմակերպելու իրար մեջ կոնտակտը և համագործակցությունը։ Ես չգիտեմ սրանից ինչ ա դուրս գալու։ Իմ քաղաքական գործչի և հասարակական գործչի 30 տարվա փորձառություն, 32 տարվա փորձառությունը ինձ գալիս է ասելու, որ սա շատ դժվար բան է, և ով արդյոք հանդուրժելու, որ Եվրոպական Միությունը նայի, թե մենք ԵԱՏՄ-ի հետ ոնց ենք աշխատում արևմտյան տեխնոլոգիաների կամ արևմտյան ապրանքներ, բայց կարող է ստեղծվի այդպիսի հնարավորություն, էլ թե չէ ինչին անհանգստանում մեր եվրոպացի ու անգլիացի գործընկերները։